Ժողովուրդ ջան, մի ես կուզեմ ցեզի ցույց տամ, թե 1հավկիթմ ինչ կրնանք 2 ռուլետ սարքենք, մի հատ էլ կեքս։ Ուրեմն ինչ է մեզի անհրաժեշտ, մի հատ ցու։ Այս ցուն կհարենք։ Այնքան արագ կստացվի ամեն ինչն է։ Ես այսպես միշտ կենեմ ու համ արդյունքը լավ եղնի, համ է հաղադրիչները շատ չեն։ Մեր բաժակն պեսոկ։ Պեսոկը կեն 250-ից մոտավորապես 250 գրամ։ Այս բաղադրիչի վրա կլցնեմ, ուրեմն մեր բաժակը կատ, բաժակները լրիվ նույն չափի են։ Եթե դուք բոլոր բաղադրիչները նույն բաժակով լցնեք, էլի արդյունքը նույնը կստանաք։ Մեր թեյմ գդալ սոդա կլցնենք կատի վրա։ Նույնիսկ կատը կրնակ փոխարինեք մածունով, նույնիսկ փոշի կատով եմ սարքի, էլի շատ լավ ստացվել է։ Մեզ որ կրնակ այս տարբերակով փոխեք, շատ լավ կստացվի։ Ուրեմն կավերցնեմ մեջը նաև 2 ճաշի գդալ քացախ, լավարտիկ ջան գդալ դուր, ճաշի գդալ։ Մեր քացախը սարել է, այս քացախից է, ուրեմն ես եմ 24%-անոց քացախ է, խնձորի քացախ։ 2 ճաշի գդալ քացախ կավերցնեմ մեջը, մեկ չում շատ լցվավ, ահա։ Քացախը ինքը ավելի լավ կբարձրացնե ընդհանուր առմամբ։ Սոնք մեզի պետք չեն էլ, կավերցնենք մեկ քիչ վանելին, կես թեյ գդալից է քիչ, ու 2 բաժակ ալյուր, էլի նույն բաժակով, ահա, մեկ մի հատ մեկ լցնեմ, հնի, 2 բաժակ ալյուր, ինքը պիտի ստացվի պինդ խմոր, պինդ, ու մեկ կոֆեին բաժակ ձետ, սպես, ուրեմն մեր կոֆեին բաժակ էլ ձետ լծենք, ժողովուրդ ջան, Այնքան արագ կստացվի, ես այս տեսանյութը ամբողջությամբ էլ չեմ եք կտրե, մի անգամից կենեմ, որ դուք տեսնիք, թե ինչքան արագությամբ կստացվի, այս ռուլետը, կեքսը միաժամանակ, որ դուք է որոշեք պատրաստեք, թե չէ։ Մեզ որ եթե հավկիթը թանկացել է եսօր կամ ցուն, չի նշանակի, որ չենք կրնա նորից խմորեղեններ ենենք։ Կրնանք ենենք ու այս տարբերակով։ Ձետը արդեն վերջում եմ լծեք, կամ եք կրնակ 50 գրամ, հալած կարակ լցնեք, էդ էլ կեղնի, ձետներ կեղնի, կարակներ կեղնի։ Ես տարբեր, համ փոշի կատով եմ փորձել, համ մածունով եմ փորձել, համ շատ արագ կեղնի, համ է շատ լավ։ Ահա, այսպես խմոր բդի եղնի, նայք, ինքը ինչը խմոր կեղնի, այսպես բդի խմոր կեղնի։ Ահա։ Всё, արդեն խմորը պատրաստ է, մեզ հեչ միքսեր պետք չէ, ինքը շատ համասեր արդեն զանգված է ստացվել, վերցնենք թավեն, յուղենք ու անցնենք մյուս գործին։ Ահա, հիմի արդեն ձետը կքսենք թավի տակը, այս կերակրի թաղանդով, պոլիետիլենե տոբրագով, այս ցելոֆաններով է ինքը շատ լավ կքսվի, պես որ առատ քսեք, ձետ կամ կարակ, այս տակը։ Բայց առատ կսեք, որ ինքը չկվնի, առանց յուղաթեշտի, շատ պարզ ձև է, ժողովուրդ ջան։ Այս ձետի վրա է, ալյուր կցանենք, սպես, ժողովուրդ ջան, մեր բոլոր հայ ժողովրդիներ կուզեմ ողջուններ հղեմ, ահա, այս ընտացքը, սպես ալյուրը ցանեցինք, Այսպես կենենք, որ ինքը հավասարաչափ աշխվի, այսպես թեգուս ձերով, ինքը ձետին կմիանա ու կտարածվի, այսպես ձերքով էլ օրենենք, էլի կեղնի շատ լավ,
Երեցինք կծանք, սպես կենենք, ահա, մեզ խմորի կեսը կլցնենք ես թավի մեջը բարակ շեշտ կդեղնի ռուլետի համար, որ ինքը հեշտ էլ դառնա։ Հիմի նայեք, սկանը կեսի լցրեցինք, հիմի կտարածեմ, որ պետք եղավ նորից կավելցնենք, սպես պիտի հավասարաչափ տեղափաշխեմ։ Դուխովկեն միացրել եմ 170 աստիճանի տակ, որ ինքը տակնա։ Սեմ որ շաքանոր շերդը բարակ է, ռուլետի ինքը շատ չուտ է կեպի։ Հիմի կեպենք, մի անգամից 2 հատ ռուլետ կենենք, բարակ կենենք ու ինքը մեզ լավ կուրի ու կբարձրնա։ Այդ ընթացքնեք պայեմ, որ դուք տեսնեք, թե ինչը կրնանք լավ բարձր ռուլետ սարքենք։ Սպես գնաց, հավասար, բաշխեցինք։ Ստեղ տեղ կա, մեկ ինչ մեկ ավելցնենք։ Ահա։ Ավելցրեցինք։ Նորից սպես հավասար կինենք։ Մանրամասն կբացատրեմ, որ ձեզի համար էլ շատ հեշտ ստացվի։ Ահա։ Օրինակ, առանց կատի մածունի կսարքեն, ռուլետոր ճակեր չտա։ Այս պարագայում ինքը մեկ հիջմ ճակեր կուտա, ձեզիս եմ, բայց ռուլետ եղնելուն վաբշե չի խանգարել։ Հիմի կենեմ, կտեսնեք, ինքան հեշտ ու արագ կստացվի, որ ասիկ աշտեն համարյա հավասար, մենք իժան տարածեցինք այս թավայի մագերեսի վրա։ Հիմի աշտեն տնեմ դուխովկի մեջը։ Ովուր ճան, տյա 170 աստիճանի տակ դրել եմ, այս էլ մեր դուխովկի մեջը աշտեն տեղափոխել եմ։ Հիմի աշտեն մյուս է, անցնենք մյուս գործողության։ Ահա, հիմի այս ֆորմեկից կվերցնենք, այս ֆորմեկը սաղից ծանոթ են, ժողովուրդ ջան։ Էլի սորից սիգեկը ցետոդեմ, այս թաղանտով ու նորից պարտադիր ալյուր վրենք կծեմ, որ կամ կցանեմ, որ ինքը շատ լավ եղնի։ Տարածվի ու չկպնի էլի պատերին։ Ահա, սպես մի հատ մել ենենք թող տարածվի։ Մեկ իջեմ սոյղան նկալորոտվի, ոչինչ, սրբելը դժվար չէ, կարևորն է, որ լավ դուրս կա միջից, արդյունքն էլ լավ ստացվի։ Վերջ, հիմի, ահա, հիմի մնացածներ կտեղափոխենք այս ֆորմի մեջ։ Ահա։ Ես սիրուն կլացնենք, ուզենակ կեսը կարշնվի կենենք, կեսը սիպտակ։ Հիմի նայեք, ես մեր ռուլետը եղավ, ասի կմի կբաժնեմ երկու մասի, մեր թավեն բավականին մեծ է։ Որ մենք հեշտությամբ իրան տակից դուրս բերենք, թեպետ, մեր մասի էլ որ բաժնենք, էլ ինքը հեշտ կերնի։ Սպես կողքերից մի ադեմ լավ կհանենք, ավչան կերևալը նայ։ Ստեղ չերևա, սպես կերևա ծերը։ Կերևա, դանարգը չերևա, բայց ծերերից։ Ահա, լավ, ուրեմն այս ծերերից կհանենք։ Դեսենոր սաղ գործողությունները տեսնիք, կամ բոլոր։ Ահա, ոչ բարեն որ մեր դումրվա չեք հասկնա, ժողովուրդ ջան, սեք թարգմանենք գրական։ Ահա, այս կողքերից անջատեցինք։ Նեմի ես ոչ թե մեզ կենեմ որ ենեմ նոր նկարեմ, այլ ընտասկը լրիվ կուզեմ ձեզ ցույց տամ, նայեք, ինքը սպես հեշտ աշտեն տագից դուս կուկա, սպես շատ հեշտ կենի տագից, մի ադմ կվերցնենք, են ժարիտ խարնելու կամ խարնիչ, սպես կվերցնենք ու ինքը հիմա աշտեն կենի, սպես ես բանով, խարնիչով, սիրուն, սպես տագից դուս կհանենք հեշտ, կերնինքը շատ հեշտ, նայք, առանց վնասվելու կերնի, սպես ենենք, հետո ինչ կերնենք, ժողովուրդ ջան, սիկ կհանեմ, հմի, սեղանին կփռենք կերադրի թաղանդ, սպես,
Օրինակ շատ հաճախ կփռեն թաց սրբիչ։ Ինչի կերագրի թաղանթով կերնի։ Կերագրի թաղանթի մեջ նոր գտնես, ինքը արդեն խոնավ կպայի իր մեջ ու սրբիչի թեժ կտանի։ Գոլոշի կառաջանա, չէ, խմորի վրան։ Ու արդեն հինքը կթրջի խմորը ու խմորը կդարձնի ավելի ջգուն ու առանց կագան։ Կթնենք այս կողմից, նայեք, այնքան լավ ելավ ինքը։ Հմի։ Վրան ջեմը կքսենք, ինչ ջեմոր ունենք, ծիրանի ջեմ է, այս իմ ունեցածս ջեմը, հմի, ինչ որ կքսեմ։ Ահա։ Բարակ է հաստը արդեն դուք կորոշեք, թե հաստ կուզեք քսեք, թե բարակ։ Հալվարտիկ նայ լրիվ կերևա։ Հա։ Մինչև վերջ, ահա։ Սպես, սիրուն կքսենք։ Քսեցինք բրձանք։ Հետո այս թաղանթը կկտրեմ, այս վերջի մա։ Ահա, հիմի թաղանթը կտրեցի։ Այս ձևով կենեմ, այս կողմից։ Կդարձնեմ իժան, կնայեմ մեկից սպես էլ տնեի ու սպես սիրուն իժան կֆռծնենք։ Ահա, սիգե իրա տեղից է լավ, նորից տնենք իրա տեղը։ Նայեք ժողովուրդ ջան, սպես թաղանթով կֆռծնենք։ Երևանցիկ թվար, ահա։ Նույնիսկ ճակ էլ չտվեց այս անգամ։ Տեսեք, ինչքան լավ ստացավ։ Սի գերեցինք, փոքր ռուլետ եղավ։ Այն մյուսներ լայնությամբ ենք ինքը ավելի բարձր կստացվի։ Հիմա իսպես կմնա ինք իջաթիշկը կընտուն է։ Սիգ մեկ։ Այս մյուսներ նորից սպես սիրուն կհանեմ։ Թավ, այսպես տակից։ Այս խառնիճով կենենք, հանեցինք։ Տնենք կողքի, նորից կերագրի թաղանթը կփռենք սեղանին։ Աշտեն մեր կեքսն էլ եղավ, լավ, բարձր ծավ, լավ, մի էլ կնկարեմ ցույց կուտամ։ Նորից ջեմը կքսենք։ Ահա, հա, վասար կտարածենք, ժողովուրդ ջան։ Ուղղակի սիկ, ես եմ որ հեղինակային է, ինքս եմ փորձել, ես ամեն ինչի մեջ կսիրեմ փորձեմ, իմ տարբերակս գտնեմ ու շատ հաճախ ձեզել եմ սոր աշխատեք ամեն ինչի մեջ ձերը ստեղծեք։ Ու մի մտածեք, որ ամենալավ խոհարարը դուք չեք կամ չեք կրնայեղնիք։ Սաղ դել ընձնի սլավը կրնակ եղնիք, ավելի լավ կրնակ սաշկեք, եթե ուզենաք։ Ահա, կարևորը նիկի որ մարդը չհանձնվի։ Ավարտիկ ջան, այդ դուխով։ Ահա։ Հիմի աշտեն դուխովկեն աճարի ռավ ջան, որ կեքսը չվարի, հիմի այս մեկն է, այս ձևով ենք, սպես փաթեմ։ Ժողովուրդ ջան, այսպես։ Սիգե այսպես, տեսեք, սիգ մեկի չմ ճակավ, բայց ոչինչ, մեզի հետ չի խանգարը։ Սիգերեցինք։ Ահա։ Նորից սպես կփաթենք, կթողնենք մեկ 10-15 րոպե կմնա։ Ահա, սիգ մեր ռուլետ։ Սիգ 2 ռուլետ, հիմա բերեմ կեքսը ցույց տամ։ Մի հավ գտովը ընդամենը սարքեցինք։ Դյա, հիմա արդեն կեքսն էլ եղավ, ժողովուրդ ջան, նայեք ինչ է բարձր ձեր։ Սիգ մեր ռուլետը ստեղ տնեմ։ Սիգ 2 ռուլետ, մեր հատում եմ մեծ կեքս։ Հիմա այս կեքսն էլ առանձնացնենք այդ թավի միջից, իջա ժողովուրդ ջան, որ դարձնեմ, տակ է, ուղագի, լավ ջան, բռնիչ դուր ասես։ Բռնիչը դուր, բռնիչը։ Սպեսելի տանագով, սիրուն, կողքերից կհանենք, հենց տակ վիճակի ժամանակ կամ տակ վիճակում, սպես, առանձնացնենք կը իրան պատերից, հետո նորից սորով կենենք, որ ինքը լրիվ տակից առանձնանա, ահա,
այս կողքերից եք ենենք, որ հանկարծ կպատ չեղնի ինքը։ Թանագով ենենք, որ ինքը հանգիստ դուս կա։ Ժողովուրդ ջան, վերջ հմի, արդեն դարձնեմ սինու վրա։ Սպես դարձնենք սինի է, ասե, ինչ-որ հարմար է, մեզի այդ բանի վրա աշտեն, որ ինքը հեշտ հանգիստ դուս կա։ Ահա, մեկ քիչ տագը կվել է, բան չկա, ժողովուրդ ջան, այս կբազները, որոնք կոշպոգվել են, սիրուն նորից սպես վրենք դնենք, սիկել ես մասն է, ահա, Հիմի նայեք, մի ադամ կեքս ունեցանք, մեկ քիչ մոր օշկարակով ենենք, ավելի լավ կեղն է ժողովուրդ ջան, հիմի բնական ցեզի ձևով կներկայացնեմ, ասպես է եղել, հիմի վրեն կրնանք լցնենք շաքարի փոշի, կրնանք լցենք կակաո, կրնանք շոկոլադ լցնենք, տարբեր բաներ կրնանք լցնենք, կրնանք մատուցենք նույնիսկ այս տարբերակով էլ, այս տարբերակով էլ, ասպես Օշսենք ես պոգվազն է, եթե կուզեք, որ արտակինը խոսքի սիրուն ներևա, ես տարբերակով է կրնանք ենենք, ինչ խելեն ես կեղնի, հատկապես եթե մեջ տան մեր ընտանիքի անդամների համար կենենք, ահա, ուրեմն շաքարի փոշի կլցնենք, կոկոսի քերուկ, ինչ որ հարմար բան կգտնենք, ալյուր կարող ենք նույնիսկ լցնենք, ալյուր մաղենք վրան, որպեսզի ուղղակի ունենա այսպիսի գեղեցիկ տեսք։ Եվ աշտեն մեր այս թխվածքները պատրաստ են։ Մյուս Հմի ժողովուրդ ջան, կիսեմ, տեսնենք մեջը, էպել է թե չի էպել։ Ահա։ Տեսեք, մեջը շատ լավ էպել է, ինքը տակ է, հիմա ուշ պաղեր, ավելի լավը կեղներ։ Մեջն է շատ լավ էպել է, հիմա ցույց տամ ռուլետը, ինչ է տեսքը։ Հիմա մեր ռուլետն է ցույց տամ, ինչ է։ Նորից կազատենք կերակրի թաղանթից։ Կկիսենք կթնենք ափսեի վրա տեսեք ինքը ինչքան հաստ սիրուն լավ ստացվել է փոքր մելոր ճապ կուդա կողքից ռուլետերներուն հետ չի է խանկար է, ահա 4 հատ ստեղից կիսեցի նորից այդ կերակրի թաղանթով կպայենք հիմի ստեղից էլ կիսեմ 4 հատ այսօրից կիսեմ, ժողովուրդ ջան, սպես, տնենք, ստեղ է տնենք նաև մեր կեքսերից, ուրեմն տեսեք, համ ունեցան կեքս, մի ադեմ համ է ռուլետներ, ժողովուրդ ջան, Ըմպես որ պատրաստեք ու տեսեք, որ մեծ թվով մեկ կարելի է ամեն ինչ պատրաստել, սկանը Եթե այս տեսանյութը ձեզի օգուտ բերեց, դրեք լայք, կիսվեք ուրիշների հետ, թող ուրիշներն էլ սովորեն, մեծ ձևով սկան բաներ պատրաստեն։